Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի նոյեմբերի 4-ի հերթական նիստի աշխատանքները, օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ կան, չկան ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ, համեցեք մարդում։ Մեթարգում պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի գործընկերներ, օրակարգի 39-րդ և 43-րդ հարցերը, որոնք չզեկուցվող են, տեխնիկական դիտողություններ կան, խնդրում ենք հենց տեխնիկական դիտողություն, քվեարկենք, բայց տեխնիկական դիտողություններով ընդունենք։ Շատ լավ, այլ, դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, Հարց համար 34 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքունիքի Կոտարքի Լոռու Շիրակի Վարձորի եւ Տավուշի Մարսպետաներին գումարներ հատկացնելու մասին հարցը Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան Համեցեք պան Սանոսյան Շնորհակալություն մեծարկու վարչապետ հարգելի գործընկերներ ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության համայնքների Զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի արդյունավետ իրականացման նպատակով 24 համայնքներից ստացված 27 ծրագրերի գնումների գործընթացի եւ մրցույթների արդյունքների վերաբերյալ համապատասխան արձանագրությունները նշված ծրագրերի շինարական աշխատանքների եւ գույքի ձեռքբերման գործընթացները ավարտվել են ընդհանուր գումարը կազմում է 1 միլիարդ 6 միլիոն դրամ որից պետական բյուջեի ֆինանսավորումը 532 միլիոն դրամ է, ծրագրերից 5-ը 2020 թվականին հաստատված ծրագրեր են, 22-ը 21 թվականին, այսպիսով կարիք է առաջացել ՀՀ պետական բյուջեից մարսպետարաններին հատկացնել 532 միլիոն դրամ համապատասխան շինարական ընկերություններին ֆինանսավորելու համար, մասնավորապես Արագածոտնի մարսպետարանին 27.9 միլիոն դրամ, Արարատի մարսպետարանին 34 միլիոն Արմավիրի մարսպետարանին 25, Գեղարքունիքի մարսպետարանին 112, Լոռու մարսպետարանին 102, Կոտայք 28, Շիրակի մարսպետարանին 30, Վայոց ձորին 38 միլիոն և Տավուշի մարսպետարանին 132 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, մենք այս դահլիճում եւ այս դահլիճից դուրս էլ բազմից ենք խոսել սուբվենցիոն ծրագրերի մասին եւ ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականին մենք քաղաքական որոշում կայացրեինք, որ սուբվենցիոն ծրագրերը պետք է դառնան մեր տարածքային համաչափ զարգացման առանցքային գործիքը եւ ուզում եմ հիշեցնել, որ սուբվենցիոն ծրագրերի էությունը հետեւյալն է, որ մենք համայնքներին առաջարկում ենք ներկայացնել զարգացման ենթակառուցվածքների զարգացման եւ այլ ծրագրեր կապիտալ ներդրումների, որոնք ներկայացվում են կառավարություն, կառավարությունը քննարկում է, հավանություն է տալիս այդ ծրագրերին եւ իրականացնում է համավիր ֆինանսավորում ըստ բովանդակության տարբեր տոկոսներով է իրականացվում համաֆինանսավորումը եւ այսօր մենք հերթական չափականակն ենք հատկացնում 9 մարզերին սուբվենցիոն ծրագրերը իրականացնելու եւ վճարելու համար ուզում եմ հիշեցնել որ մենք նախկինում Սյունիքի մարզին առանձին վճարումներ իրականացրել ենք ընդհանրապես Սյունիքի մարզին բացի սուբվենցիոն ծրագրերից նաեւ նախորդ շրջանում 1 միլիարդ դրամ հատկացում արեցինք մարզի դիմակայունությունը բարձրացնելու նպատակով եւ նաեւ վերջերս եւս 500 միլիոն դրամի հատկացում արեցինք որը նկատի ունեմ հիմա որը նույնպես պետք է այս ընդհանուր ծրագրերի իրականացման պրոցեսում հաշվի առնել բայց ես ուզում եմ ամփոփել թե ինչ է տեղի ունեցել սուբվենցիոն ոլորտում 2000
18-ից 20 թվականներին եւ ինչ է տեղի ունենում 2021 թվականին, որովհետեւ կարծում եմ, որ թվերը բավականին խոսուն են։ Եվ այսպես 2018-2020 թվականների ընթացքում սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում բոլոր մարզերում իրականացվել է 1193 ծրագիր 18-20 թվերին։ Ընդհանուր գումարը ներդրման ավելի քան 47 միլիարդ դրամ։ Եվ այդ ծրագրերի բովանդակությունը նույնպես կարևոր է, ուրեմն բնակավայրերի փողոցների կառուցում, նորոգում, ասֆալտապատում իրականացվել է 368 ծրագիր։ Խմելու ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի կառուցում, նորոգում, հիմնանորոգում 135 ծրագիր, ոռոգման համակարգերի կառուցում կամ նորոգում 78 ծրագիր, փողոցային լուսավորության կառուցում կամ նորոգում 161 ծրագիր, վերականգնվող էներգետիկա, այդ թվում արևային ֆոտովոլտային կայանների տեղադրում 30 ծրագիր, բնակարանների գազաֆիկացում 50 ծրագիր, մանկապարտեզների կառուցում կամ նորոգում 93 ծրագիր, հասարակական շենքերի կառուցում նորոգում, սրա մեջ նկատի առնվում նաև տանիքների նորոգումը 131 ծրագիր, բազմաբնակարան շենքերի նորոգում, այդ թվում էներգախնայողության միջոցառումների կիրառում 37 ծրագիր, այգիների պուրակների կառուցում բարեկարգում 50 ծրագիր, մեքենասարքավորումների տեխնիկայի և գույքի ձեռքբերում 58 ծրագիր, աղբավայրի փակում 1 ծրագիր։ Շատ կարևոր է նաև բացահայտել վիճակագրությունը ըստ մարզերի։ Եվ այսպես մարզային վիճակագրությունը հետևյալն է։ 18-ից 20 թվերի մասին եմ խոսում։ Արատի մարզում իրականացվել է 138 ծրագիր 3 միլիարդ 848 միլիոն դրամի։ Արմավիրի մարզում իրականացվել է 102 ծրագիր 2 միլիարդ 883 միլիոն 550 հազար դրամի։ Արագածոտնի մարզում 162 ծրագիր 4 միլիարդ 519 միլիոն դրամի։ Գեղարքունիքի մարզում 246 ծրագիր 10 միլիարդ 198 միլիոն դրամի։ Կոտայքի մարզում 130 ծրագիր 4 միլիարդ 691 միլիոն դրամի, Լոռու մարզում 166 ծրագիր 5 միլիարդ 228 միլիոն դրամի, Շիրակի մարզում 108 ծրագիր 5 միլիարդ դրամի, Վարդձորում 53 ծրագիր 1 միլիարդ 954 միլիոն դրամի, Սյունիքի մարզում 51 ծրագիր 6 միլիարդ 739 միլիոն դրամի, Տավուշի մարզում 36 ծրագիր 2 միլիարդ 486 միլիոն դրամի։ Եվ ըստ էության, երբ որ ծրագրերը վերլուծում ենք, հասկանալի է դառնում, որ 2018-ից 20 թվականներում գործնականում մենք պիտի չունենանք գետ մի բնակավայր, որտեղ շատ կոնկրետ շոշափելի սուբվենցիոն ծրագրեր չի իրականացվել։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ սուբվենցիոն ծրագրերով առաջատար են այն մարզերը, որտեղ խոշորացումը արդեն տեղի էր ունեցել և արդեն լիարժեք գործարկման մեջ են, և այս նոր փուլում համոզված եմ ավելին կլինի։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մեկ ուրիշ վիճակագրության վրա։ Եթե մենք 2018-ից 2020 թվականներին իրականացրել ենք 47 միլիարդ, ավելի քան 47 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր, այսինքն 2.5 տարվա ընթացքում, 2021 թվականին, միայն 2021 թվականին այս պահին ընթացքի մեջ են 678 ծրագիր 48 միլիարդ 400 միլիոն դրամ արժեքով։ Եվ էլի ըստ մարզերի վիճակագրությունը կարևոր է։ Արագածոտնի մարզում իրականացվում է 82 ծրագիր 3 միլիարդ 193 միլիոն դրամի։ Արմավիրի մարզում 60 ծրագիր 2 միլիարդ 861 միլիոն դրամի։ Արատի մարզում 78 ծրագիր 4 միլիարդ 577 միլիոն դրամի։ Գեղարքունիքի մարզում 115 ծրագիր 7 միլիարդ 306 միլիոն դրամի։ Կոտայքի մարզում 95 ծրագիր 7 միլիարդ 523 միլիոն դրամի։ Լոռվա մարզում 111 ծրագիր 5 միլիարդ 182 միլիոն դրամի։ Շիրակի մարզում 62 ծրագիր 5 միլիարդ 247 միլիոն դրամի։ Վայոց ձորի մարզում 38 ծրագիր 2 միլիարդ
126 միլիոն դրամի, Սյունիքի մարզում 21 ծրագիր 7 միլիարդ 288 միլիոն դրամի, Տավուշի մարզում 16 ծրագիր 3 միլիարդ 111 միլիոն դրամի, ընդհանուր առմամբ ասցի 48 միլիարդ 419 միլիոն դրամի։ Կարևոր է նաև ոլորտները նորից 2021 թվականին ընդգծել, բնակավայրի փողոցների կառուցում, նորոգում, ասֆալտապատում 162 ծրագիր 18 միլիարդ դրամ, բնակավայրի փողոցների կառուցում, նորոգում, սալարկմամբ 51 ծրագիր 3 միլիարդ 186 միլիոն դրամ։ Այս երկրորդ ծրագիրը հետևյալն է, մենք գործարկեցինք ծրագիր, որ բնակավայրերի փողոցները ոչ թե ասֆալտապատումով է վերականգնում, այլ սալարկվում է, որը կարծում եմ և կոլորիտային է, և ավելի գեղագիտական իմաստով ավելի հաճելի է։ Խմելու ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի կառուցում, նորոգում 70 ծրագիր 4 միլիարդ 950 միլիոն դրամի, ոռոգման համակարգի կառուցում 57 ծրագիր 3 միլիարդ 309 միլիոն դրամի, փոխհատցային լուսավորության կառուցում, նորոգում 2 միլիարդ 960 միլիոն դրամի, վերականգնող էներգետիկայի թվում արևային ֆոտովոլտային կայանների տեղադրում 19 ծրագիր 1 միլիարդ 102 միլիոն դրամի, բնակավայրերի գազաֆիկացում 34 ծրագիր 1 միլիարդ 470 միլիոն դրամի, մանկապարտեզների կառուցում, վերակառուցում կամ նորոգում 32 ծրագիր 2 միլիարդ 801 միլիոն դրամի, հասարակական շենքերի կառուցում, նորոգում 72 ծրագիր 3 միլիարդ 28 միլիոն դրամի, բազմաբնակարան շենքերի նորոգում, այդ թվում էներգախնայողության միջոցառումների կիրառում 27 ծրագիր 3 միլիարդ 438 միլիոն դրամի, այգիների պուրակների կառուցում, բարեկարգում 27 ծրագիր 1 միլիարդ 208 միլիոն դրամի, մեքենասարքավորումների տեխնիկայի և գույքի ձեռքբերում 38 ծրագիր 2 միլիարդ 365 միլիոն դրամի, երկու ծրագիր ունենք գլխավոր հատակագծերի ձևավորման, ստեղծման, երկու ծրագիր 20 միլիոն դրամի և աղբավայրի փակում 1 ծրագիր 32 միլիոն դրամի։ Այս տարի փողոցների ասֆալտապատում միայն սուբվենցիոն ծրագրերով նախատեսված է 199 կիլոմետր, փողոցների սալարկում 40 կիլոմետր, և սովորաբար մենք սա չենք հաշվում մեր տարեկան 500 կիլոմետր ճանապարհներ ասֆալտապատելու ծրագրի վրա։ Այս ամփոփումը ինչի համար եմ անում, հարգելի գործընկերներ, շատ կարևոր է, երբ որ որոշումները պատշաճ ձևով և մակարդակով և ծավալով կյանքի են կոչվում, որովհետև առավել ևս 21 թվականի արդյունքներով մենք կարող ենք ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել գետ մի բնակավայր, համայնք բնակավայր կարող են լինել շատ փոքր բնակավայրերը, որոնք չեն կարողացել, բայց ըստ էության համայնք չի կարող լինել 21 թվականի արդյունքներով, որտեղ շատ շոշափելի, տեսանելի, էական կապիտալ ներդրում չի կատարվել։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ ուզում եմ ընդգծել, այսօր կառուցվում են, վերակառուցվում են ճանապարհներ, փողոցներ, որոնք 30-40 տարի ընդհանրապես ոչ մի նորոգման աշխատանք չի արվել, վերակառուցվում են, նորոգվում են մանկապարտեզներ, դպրոցներ, որոնք տասնամյակներով չեն նորոգվել, փողոցներ են լուսավորվում, որոնք 30-40 տարի լույս ընդհանրապես չեն ունեցել, և սա շատ կարևոր է, և սա շատ ուրախալի է, և ոգևորիչ է, և իմ դիրքորոշումը եղել է այն, որ կառավարությունը սուբվենցիոն ծրագրերը, բովանդակություն ունեցող սուբվենցիոն ծրագրերը ընդհանրապես չպետք է մերժի, և մենք այս ճանապարհով շարունակելու ենք գնալ առաջ, որպեսզի տարածքային համաչափ զարգացումը իրականություն դառնա։ Գործնականում մենք կարող ենք ասենք, որ վերջին 18-21 թվականների ընթացքում մենք համայնքներում ավելի քան 200 միլիոն դոլարի ներդրում ենք ապահովել, իհարկե համայնքների հետ համատեղ, բայց նաև համայնքներում այս գործիքով խթանել ենք հարկային կարգապահության մեծացումը, և նաև համայնքների
բյուջեների կատարման կարգապահությունն ենք ապահովել եւ սա կարծում եմ այն շոշափելի եւ կարեւոր արդյունքներից է, որ մենք կարող ենք արձանագրել։ Խնդրեմ, եթե այլ դիտարկումներ կան, համեցեք։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել այն հանգամանքի վրա, որ սուբվենցիոն ծրագրերը ըստ էության կապիտալ ծրագրեր են, բայց դրանք բյուջեում չեն արտացոլում իբրև կապիտալ ծախսեր, բայց տնտեսության մեջ մտնում են որպես իրական կապիտալ ծախս իր բոլոր հետևանքներով դրական։ Ըստ էության փոխվել է համայնքի բնակչության ապրելու, ստեղծագործելու, համայնքում արարելու մոտիվացիան, որովհետև տարիներ շարունակ համայնքում տեղաշարժ որպես այդպեսին չտեսնելով որոշակի հիասթափություն ա եղել, բայց այս փուլում մենք համայնքներ այցելելով տեսնում ենք, որ մարդիկ այլ կերպ են սկսում վերաբերվել տարածքային մարմնին, տեղական ինքնակառավարման մարմնին եւ կառավարությանը, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի հասարակությունը հստակ հասկանա, թե ինչպես է ձևավորվում սուբվենցիան, ինչ կերպ է դա տեղի ունենում, ինչ դերակատարում ունի կառավարությունը, ինչ դերակատարում ունի համայնքը, ու այստեղ կարևոր է նաև նրանց հետևողականությունը, որովհետև մենք այս տարիների ընթացքում ամեն ինչ արել ենք որակի բարձրացման համար, չեմ կարող ասել, որ հասել ենք ամենաբարձր մակարդակին, բայց էականորեն բարելավվել է որակը, եւ մենք հետևողականորեն պիտի շարունակենք, որպեսզի նոր նշաձողը, որ մեր առաջ սահմանել ենք, հասնենք դրան, թե ասֆալտապատման բնագավառում, թե սալարկման բնագավառում, ջրամատակարարման, բոլոր ուղություններով մենք ունենք զգալի առաջընթաց, բայց եւս մի շեշտադրում, դուք տողերի մեջ կարդացիք, որ մենք մասնակցում ենք նաեւ էներգախնայող ծրագրերին, այստեղ շատ էական է կառավարության ներդրումը, որովհետեւ մենք հանդիսանում ենք 75% համաֆինանսավորող, կառավարությունը իր վրա վերցրել է զգալի բեռը, նաեւ մեր միջազգային գործընկերների մասնակցությունն այստեղ ապահովել, համայնքը շատ փոքրիկ դերակատարում է ունել, մասնակցություն է ունենում, բայց ապահովում է զգալի արդյունք բնակիչների համար։ Դիցուք Քաջարան քաղաքում մենք շուրջ 38 շենքի համաֆինանսավորում ենք ապահովել, որի արդյունքում բազմաբնակարան շենքերը այդ տարածքում էներգախնայողության բարձր մակարդակ են ապահովել։ Ու այս ցուցանիշները, որոնց մասին խոսում ենք, արտացոլված են մեր համայնքներում, եւ յուրաքանչյուրը կարող է դրա արդյունքը տեսնել անգամ հեռավոր համայնքում, ու ձեր հանձնարարական ու պատրաստակամությունը այսուհետ նույնպես շարունակել այս պրոցեսը էական դերակատարում է ունենալու մեր համայնքների համաչափ զարգացման մեջ։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, եւս մի հանգամանքի մասին կուզենայի նշել, նախկինում ասել եմ եւ կառավարության նիստում էլ ենք այդ թեմայով խոսել, մենք հրավիրում էինք նաեւ անհատներին մասնակցելու սուբվենցիոն ծրագրերին, որ ներերեությունը, դուք գիտեք, շատ հաճախ են լինում դեպքեր, երբ մարդիկ գործարարներ հաջողություն ունենալով հիմնականում արտերկրում վերադառնում են իրենց համայնք և ուզում են համայնքի համար ինչ-որ մի ներդրում արած լինել, և մենք սովորաբար այդ ներդրումները արվում էին երևացող, բայց համայնքի զարգացման առումով շատ բան չտվող ծրագրերում։ Մենք այդ մարդկանց հրավիրեցինք, ասացինք եկեք սուբվենցիոն ծրագրերին մասնակցեք, այսինքն հիմա եթե մասնակցում է համայնքը եւ կառավարությունը, կարող է անհատ գործարարել գալ եւ ներդրում անել, եւ այդ ներդրման ձևով մենք իրականացնենք շատ կարեւոր ծրագիր։ Այդպիսի առաջին շատ վառ օրինակը եղավ Տավուշի մարզի Մովսես գյուղի ճանապարհի նորոգումը, որը էլի 40 տարի այդ գյուղը ճանապարհ չէր ունեցել, և կառավարությունը, համայնքը անհատը տվյալ գյուղը ներկայացրող անհատներ, թե անհատ, ես լավ չեմ հիշում,
անհատների խում համաներդրում արեցին եւ 2018-20 թվականներին ես վիճակագրություն նայեցի մոտավորապես 500 միլիոն դրամի այսպիսի ներդրումներ էր եղել անհատների կողմից բայց հիմա երբ որ մենք 2021 թվականի ծրագրերն ենք նայում այլ ներդրողներ տողում մենք տեսնում ենք 2 միլիարդ 183 միլիոն դրամ այսինքն սա նույնպես շատ կարևոր է եւ ըստ էության կառավարություն համայնք անհատ մի դեպքում կարող է սա լինել բիզնես որը մենք այդպիսի օրինակ էլ ունեցանք երբ որ ասենք գյուղում կա արտադրամաս եւ արտադրամասը ինքը իր մենք ոչ մի բան չենք ասում տեսնելով աշխատանքը ուզում ա որ ավելի ծավալով լինի ավելի որակով լինի եւ ինքը նույնպես մասնակցում է 2 միլիարդը 2021 թվական 2 միլիարդ 183 միլիոն դրամը, որը ոչ կառավարության, ոչ համայնքի կողմից, այս մարդիկ կամ անհատներ են, կամ կազմակերպություններ են, որոնք ուզում են մասնակցել համայնքի զարգացմանը, եւ ես կարծում եմ, որ սա շատ հետաքրքիր միտում է, շատ հետաքրքիր երևույթ է, եւ այստեղ, եթե այս այլ ներդրող տողնել զարգանա, ընդհանրապես մեր համայնքային ներդրման ծավալները կարող են ավելի մեծ եւ անսպասելի դրսեւորումներ ունենալ։ Էնպես որ կարծում եմ, որ այս թվերի հիմքում խորքում բովանդակություն կա կարևոր, որը էական նշանակություն ունի մեր երկրի հետագա զարգացման գործում։ Խնդրեմ, եթե այլ դիտարկում համեցեք պանսանը։ Շնորհակալություն, փորձը մի քանի ընդգծում եմ անել։ Այս պրոցեսի մեջ դուք ոլորտները թվարկեցիք եւ ակնհայտեր, որ այս ծրագրերով գրեթե բոլոր ենթակառուցվածքներին ուշադրություն է դարձվում, այսինքն համաչափ զարգացումը ակնհայտ է։ Մյուս կողմից ուզում եմ ընդգծել, որ 18-ից 21 թվականներին այս ծրագրերով կառուցվել կամ հիմա կառուցվում է 125 մանկապարտեզ կամ հիմնանորոգվել է։ Սա կարծում եմ շատ կարևոր ցուցանիշ է, մեծ թիվ են զբաղեցնում խմելու ջրի ծրագրերը, ոռոգման ջրի եւ ճանապարհաշինությունը, որը 470 կիլոմետր է կազմում։ Եվ իսկապես բարերարների գործոնը շատ կարևոր, եթե բոլոր 4 տարիները միացնենք, շուրջ 2 միլիարդ 642-ի է հասնում, որից միայն 21 միլիարդը դուք նշեցիք այս տարվա ծրագրերին է բաժին հասնում։ Կարևոր են գծել, որ այն համայնքները, որտեղ չենք կարողացել սուբվենցիաներ իրականացնել, դրանք հիմնականում փոքրականակ բնակությամբ համայնքներ են, որոնց թիվը բավական քիչ է, եւ հույս ունենք այս գործընթացը խոշորացման, որ հիմա մենք դեկտեմբերին ունենք, հաջորդ տարվա հունվարից, փետրվարից սկսվող հայտերի մեջ մենք հիմնականում բոլոր այն համայնքները, որոնք չկարողացանք այս տարիներին իրականացնել իրենց բյուջեի պատճառով, կընդգրկենք եւ կանենք։ Եվ այս ոլորտում խնդիրը շարունակում է մնալ 2-ը կամ 3-ը, եթե բյուջեն էլ ներառենք, որ համայնքների բյուջեները նախապես կարողանանք ունենալ ավելի հեշտ կլինի։ Մյուս պրոբլեմը նախագծերի որակն ու դանդաղությունն է, որպեսզի մենք ավելի արագ տեմպով կարողանանք աշխատել, եւ երրորդ պրոբլեմը, որ հենց հիմա ունենք, դա մեր երկրի բազմաթիվ համայնքներում աշխատողների պակասն է։ Մեր շինարարները մրցույթներ են շահել բավական մեծ քանակությամբ, բայց աշխատողների խնդիր ունեն, որպեսզի ավելի արագ տեմպով աշխատանքները իրականացնեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, այդ հետաքրքիր երևույթ է, նախորդ օրը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության բյուջեն քննարկելիս, ծրագրերը քննարկելիս բյուջեին մենք այդ թեմային անդրադարձ ենք ունեցել եւ արձանագրել ենք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում արձանագրված հազարավոր թափուր աշխատատեղեր կան, դուք եւս նշեցիք, հատ քշինարության ոլորտում էլ մենք ունենք պրոբլեմ, եւ պետք է ես էլ այդ քննարկման ժամանակ ասցի, որ հիմա մենք ամենահաճախ ահազանգը բիզնեսից ստացվող աշխատուժի խնդիրն է, որում բոլոր ոլորտներում, սկսած շինարարության ոլորտից ավարտած բարձր տեխնոլոգիաների ոլորտում ամենուր մենք աշխատատեղերի խնդիր ունենք, եւ մենք այս հարցը պետք է մեր աչքի առաջ ունենանք եւ զբաղվենք այդ խնդիրների լուծմամբ։ Հաջորդ խնդիրը, տեսեք, մենք ըստ էության շատ մոտ ենք խոշորացման գործընթացի ավարտին, եւ մյուս տարվա սուբվենցիոն ծրագրի
մյուս տարվա սուբվենցիոն ծրագրերի մեջ պարոն Սանոսյան, պարոն Պապիկյան պետքա հատուկ ուշադրության կենտրոնում պահել այդ փոքր համայնքները, որտեղ այս տարիների ընթացքում այդ հանգամանքի, համայնքի բյուջեի փոքր լինելու հանգամանքի բերումով աշխատանքներ չեն իրականացվել, առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնենք եւ մենք պետք է խոշորացված համայնքների ղեկավարներին քաջալերենք, որպեսզի նրանք հենց այդ ընդ որում կարող ենք այդ հատվածում մենք մեր համաֆինանսավորման տոկոսի փոփոխություն իրականացնել եւ այդ միջոցով խթանել, որպեսզի այդ համայնքներում էլ 2022 թվականին այս շինարարության մեխանիզմը շարժվի եւ մենք կավելացնենք նաեւ սուբվենցիոն ծրագրերի փաթեթում կավելացնենք նաեւ հերագնա արոտների ճանապարհների կառուցման հարցը, որովհետև դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում շատ է խոսվում անասնապահության ոլորտում պրոբլեմներից մեկը կերի խնդիրն է, անասնակերի խնդիրն է եւ արոտավայրերի խոթարկների խնդիրն է, բայց մեր վիճակագրությունը մեզ ցույց է տալիս, որ Հանրապետությունում առկա արոտավայրերի գերակշիռ մասը ուղղակի չի օգտագործվում։ Այսինքն գերակշիռ մասը, ես հիմա ընդ որում մեր տոկոսները, եթե սխալվեմ, ուղեք, մոտապես 70-80% արոտավայրերի չի օգտագործվում, հիմնական պատճառը ենթակառուցվածքների բացակայությունն է, ճանապարհների բացակայությունն է, եւ մենք անպայման պետք է սուբվենցիաներով նաեւ այս արոտավայրեր տանող ճանապարհների հարցը լուծենք։ Իհարկե, այստեղ մենք աշխատել ենք վերջին 2 տարիներին, որպեսզի այդտեղի ճանապարհի ստանդարտները սահմանենք։ Ես չեմ կարծում, թե կամ պետք է խելամիտե, թե այդտեղ ասֆալտապատ ճանապարհների մասին խոսել, այդտեղ պետք է գրունտային, բայց ժամանակակից պայմաններին ապահովող համապատասխանող ճանապարհներ ունենալ։ Գրունտային ճանապարհները նույնպես ընդունված են աշխարհում, այսինքն արոտավայր տանող ճանապարհը պետք չի ասֆալտապատել, բայց կարող է դա շատ բարձր որակի եւ անցանելիություն ապահովող եւ սպասարկվող կարեւորը ճանապարհ լինի, այնպես որ մենք այս ուղություններով պիտի շարժվենք, պայմանավորվենք, որ 22 թվականին այո փոքր գյուղերին առանձնահատուկ ուշադրություն կդարձնենք եւ այնտեղ որտեղ շինհրապարակներ չեն գոյացել վերջին 4 տարիներին, այնտեղ նույնպես կգոյանան։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 7-ը, Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև հորիզոն Եվրոպա հետազոտությունների և նորարարության շրջանակային ծրագրին Հայաստանի Հանրապետության մասնակցության մասին համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Բահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծագով վարչապետ, հարգելի գործընկերներ, հարցը վերաբերում է Եվրոպական Միության շրջանակային հորիզոն Եվրոպա ծրագրին Հայաստանի Հանրապետության մասնակցությանը որպես ասոցացված անդամ։ Հորիզոն Եվրոպա ծրագրին Հայաստանի Հանրապետության մասնակցությունը հնարավորություն է ընձեռելու Հայաստանի Հանրապետության գիտնականներին և խմբերին անմիջական մասնակից դառնալուն համաշխարհային մակարդակի և նշանակության հետազոտություններին, միաժամանակ հնարավորություն ընձեռելով մեր գիտնականներին օգտվելու ծրագրին մասնակից պետությունների առաջադեմ ենթակառուցվածքներից։ Ծրագրում նաև հնարավորություններ են նախատեսում բարձր տեխնոլոգիական ոլորտի ստարտափերի և փոքր և միջին ձեռնարկությունների աջակցության համար։ Ծրագրի մասնակցությունը կապահովի Հայաստանի Հանրապետության գիտական համակարգի եվրոպական հետազոտական տարածքին ինտեգրվելու գործընթացի շարունակականությունը։ Այս գործընթացը սկսվել է դեռևս 2016 թվականից Եվրոպական Միության Հորիզոն 2020 շրջանակային ծրագրին Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ։ Մասնակցության
ցուցանիշի մեծացման ուղղությամբ արդեն նոր ծրագրի շրջանակում ներդնելու ենք մի շարք տիրախային միջոցառումներ՝ գիտական հանրության իրազեկվածության մակարդակի բարձրացում, խորհրդատվություն, տեխնիկական աջակցություն, ծրագրի ազգային կոնտակտային անձանց ինստիտուտի ակտիվացում։ Այս ամենը կաջակցեն մեր գիտական խմբերին որակապես առավել բարձր մակարդակով ծրագրային մրցույթներին մասնակցելու համար։ Ծրագրին մասնակցությունը հավելյալ բյուջետային ծախսեր չի առաջացնի, ընդհանրության ամենամյա վճարը կկատարվի Հայաստանի Հանրության պետական բյուջեից գիտության ոլորտին հատկացվող միջոցների հաշվին։ Առաջարկում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան։ Ըստ էության ինչ ատալու այս համաձայնագիրը մեր գիտնականներին, այսինքն նրանք ինչ, որպեսզի ավելի պարզ բացատրենք և ներկայացնենք, մեկ երկու բառով ներկայացրեք, խնդրեմ։ Ավելի պարզ մեր գիտնականները արդեն 21, այս ծրագիրը գործելու է 21 թվականից մինչև 27 թվականը, և 21 թվականի հունվարի 1-ից արդեն իսկ մեր գիտնականները ունեցել են հնարավորություն ներկայացնել հետազոտական ծրագրեր, բայց քանի դեռ մենք ասոցացված անդամ չենք, նրանք առայժմ կդիտարկվի նրանց աշխատանքները, բայց ֆինանսավորումը իրական կդառնա միայն այն բանից հետո, երբ որ մենք կներառվենք այդ երկրների շարքում, և մեր գիտնականների հետազոտական թեմաները կֆինանսավորվեն Եվրոմիության կողմից, որոնք շոշափելի ուրեմն գումարներ են, ավելին մեր գիտնականները կօգտվեն Եվրոպական Միության երկրների գիտական բոլոր ենթակառուցվածքներից, ինչը շատ կարևոր է, և այս գումարից կախված մեր գիտական ակտիվությունից, մեր գիտնականների ներկայացրած ծրագրերի որակներից, մեր անդամակցության վճարն էլ կարող է վերանայվել և նվազեցվել։ Այսպես առաջի և երկրորդ տարիներին անդամակցության վճարը 550,000 եվրո է, բայց ըստ պայմանավորվածության Եվրոմիության գործընկերների հետ մեր երկրին 50%-ը վերադարձվելու է այդ գումարից, երրորդ տարվանից սկսած արդեն իսկ կախված ակտիվությունից կարող է վերանայվել անդամակցության վճարը։ Մի խոսքով, գիտական աշխատանքների և գիտական ծրագրերի իրականացման լավագույն և շատ այսպես կարևոր հարթակ է մեր գիտնականների համար, պարոն Վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ, որ մենք այս որոշումը կայացնելիս հիշենք նաև, որ 2022 թվականի պետական բյուջեի նախագծով գիտությանը հատկացվող ֆինանսավորումը ավելանալու է 83%-ով։ Այսինքն 83%-ով մենք 2022 թվականին գիտության ֆինանսավորումը ենք ավելացնելու, իսկ գիտական թեմատիկ հետազոտություններին հատկացվող գումարը ավելանելու է ավելի քան 2.5 անգամ, կազմելով շուրջ 6.7 միլիարդ դրամ։ Այսինքն այս բոլորը համակցության մեջ մենք հույս ունենք, որ ավելի շոշափելի արդյունքներ կտան։ Ես ուզում եմ հիշեցնել մեզ նաև, որ մենք 2019 և 2020 թվականներին իրականացրել ենք գիտական սարքավորումների աննախադեպ ծավալով ձեռքբերումներ, և գիտության զարգացումը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ կառավարության առաջնահերթությունների ցանկում։ Խնդրեմ հարցեր, համեցեք, պան Խաչատուր։ Մեծ հարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ուղղակի հիշեցնեմ, որ միայն 25 միլիարդը չի, որ գնում է գիտությանը, կամ առանձին նախարարությունների գծով, կոնկրետ մեր նախարարությունների գծով, ես կարող եմ գումարն էլ ասել, 5 միլիարդ ուղիղ ուղղակի գիտության, և կոնկրետ նաև պրակտիկ կիրառական գիտությանն է հատկացում։ Ես կխնդրեմ, որպեսզի հետագայում էլ, երբ որ վիճակագրական թվեր ենք մենք հայտարարում, այդ հանգամանքները հաշվի առնեն, ես համոզված եմ, որ մնացած նախարարություններ մեր կան գիտության կամ գիտահետազոտական աշխատանքներին ուղված գումարներ, և
այս հանգամանք հաշվի առնելով կարելի արդեն գնահատել, թե կառավարությունը ինչպիսի ուշադրություն է դարձնում գիտության զարգացմանը։ Պարոն Խաչատրյան, միանգամայն ճիշտ եք, որովհետև առնվազն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության բյուջեի մոտավորապես 70%-ը ըստ էության գիտության ֆինանսավորում է, կիրառական գիտության, այդ թվում և հետազոտությունների ֆինանսավորում է, և շատ կարևոր դիտարկում արեցիք, եթե դա էլ ավելացնենք, այս որ ասում ենք ինչքան ավելացել գիտության ֆինանսավորումը, ընդհանրապես բոլորովին այլ պատկեր կունենանք, և վիճակագրության հետ կապված իհարկե այդ խնդիրը կա, և կարծում եմ պարոն Պապիկյանն էլ այդպիսի մի նրբություն նշեց, պաստորեն մենք սուբվենցիոն ծրագրերը, որը գործնականում 95 և ավել տոկոսով կապիտալ ծախս է, մեր կապիտալ ծախսերի մեջ դա չի հաշվառվում, բայց գիտեք, մեծ հաշվով դա չի էականը, կարևորն է նա, որ գործ առաջ գնա։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն է ցարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս ծրագրի իրականացման շրջանակում և Հորիզոն 2020-ի շրջանակում մենք մի խնդրի ենք բախում, երբ տեսնում ենք, որ մեր գիտնականներ ներկայացված թեմաները շատ հաճախ ավելի արդիական են և նորարար են եվրոպացի գործընկերների ծրագրերից, բայց նրանք մերժում էին այդ հայտերը և ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ շատ տեխնիկական խնդիրներ էին առաջանում հայտերը ճիշտ լրացնելու առումով, մենք այս մեխանիզմները սկսեցինք զարգացնել, և շատ լավ է, որ պարոն Դումանյանը նշեց, այդ մեխանիզմները շարունակել են զարգանալ, թույլ տալու համար օգնելու մեր գիտնականներին այդ հայտերը ճիշտ լրացնելու և ավելի շատ ուրեմն հաստատված հայտեր ունենալու առումով, տարեց տարի այդ հայտերը մեծանում են, որոշ գիտական կենտրոններ, բուհեր շատ լավ նախագծեր են իրականացնում ենց եվրոպական գործընկերների հետ, օգտվելով թե ենտեղ կուտակված փորձից, լավ գիտելիքից և լավ ենթակառուցվածքներից, և ողջունել է, որ այս ծրագիրը շարունակություն ունի։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Եթե այդ ձեր ընդգծած մի նրբերանգի ուզում եմ լրացում անել, որ ասցիք մեր գիտնականների ներկայացրած նախագծերը հաճախ պատահում է, որ նորարարական են, ես վերջին 10 օրվա ընթացքում առիթ եմ ունեցել հանդիպել Հայազգի ներդրողների հետ, որոնք գործունեություն են ծավալում բարձր տեխնոլոգիաների ոլորտում և իրենց ընկերությունների կապիտալիզացիան մի քանի միլիարդ դոլարի է հասնում, և նրանք Հայաստանում գործունեություն են ծավալում, ինձ հետաքրքրեց, ես հետաքրքրվում էի, թե ինչ տպավորություններ ունեն Հայաստանում գործունեություն ծավալելից, ընկերություններից մեկը նախորդ տարի է բացել մասնաճյուղ Հայաստանում, մյուսը ընկերությունը այս տարի է բացել, և ինձ հաճելի էր շատ լսել հետևյալը, որ նրանք ասում են, որ մենք զարմացած ենք Հայաստանում ինժիներների ունեցած մասնագիտական կարողություններով և գիտելիքներով, և նրանք ասում են, որ Հայաստանի ինժիները բարձր տեխնոլոգիաների ոլորտի մասին են խոսքը, իրենց մասնագիտական կարողություններով, գիտելիքներով ոչ միայն չեն զիջում, այլև շատ դեպքերում ակնհայտորեն մեծ պոտենցիալ ունեն և առավելություններ ունեն, և սա իհարկե այդ առումով ներդրումային գրավչությունը մեծացնում է Հայաստանի Հանրապետության, և սա ոգևորում է մեզ, ես էլ ճիշտն ասած իրենց ուրիշ վիճակագրություն եմ ասում, որ իրենց պիտի ոգևորի, ես հաճույքով իմացա, որ այսինքն բոլորս իմացանք, ես ուզում եմ ընդգծել դա, որ երբ որ մենք ուսուցիչների ատեստավորման այդ գործընթացը իրականացրինք, պարզվեց ամենաբարձր միավորները ստացել են մաթեմատիկայի ուսուցիչները, սա ճիշտն ասած շատ հաճելի փաստ է, և նշանակում է, որ տեխնոլոգիական ոլորտի զարգացման առումով այն ռազմավարությունը, որ մենք ունենք, իսկապես մեծ պոտենցիալ կա։ Մնում են, որ մենք այդպես անենք, որ այդ բարձր որակավորում ունեցող ուսուցիչները ավելի բարձր աշխատավարձ ստանան, իրենք իրենց հետևից բերեն նոր ուսուցիչներ, որոնք իրենց մակարդակով կիրականացնեն ուսուցանումը, և շատ հաճելի նաև հիմա արդեն արձագանքներ ստանալ ատեստավորում անցած ուսուցիչներից, որոնք հաճույքով արձանագրում են, որ արդեն նոյեմբերին կստանան 30, 40 և 50%-ով ավելի բարձր
աշխատավարձ։ Մենք էլ նրանց ուշադրությունը հրավիրում ենք այն փաստի վրա, որ սա ամենը չէ, որովհետև նրանք ևս մեկ անգամ կարող են ատեստավորվել և ևս մեկ անգամ 30-40 կամ 50%-ով բարձրացնել իրենց աշխատավարձը, դրանից հետո արդեն կտեսնենք։ Խնդրեմ այլ դիտարկումներ, չկա նստեղության, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 38-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի նոյեմբերի 4-ի համար 14-19-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Ներողություն եմ խնդրում, պան։ Համեցեք, պան Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում ՀՀ կառավարության 2010 թվականի նոյեմբերի 4-ի թիվ 14-19 այն որոշման մեջ փոփոխություններ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Եթե կարճ, նախագծի նպատակը ճանապարհների պահպանման կամ սպասարկման որակը բարձրացնելը։ Բարձրացնելն է, որպեսզի միասին հեշտ հասկանանք ինչի մասն է խոսքը, նախագիծը բաժանենք 3 մասի։ Առաջին մասով մենք առաջարկում ենք ավտոմոբիլային ճանապարհների միջպետական հանրապետական նշանակության ճանապարհների հսկողության նոր համակարգ տնել, էլեկտրոնային համակարգ և բջջային հավելվածի միջոցով կազմակերպասարկող կազմակերպությունների հետ և վերահսկողության մակարդակը բարձրացնել, հաշվետվողականությունը, քիչ ռեսուրսներ ծախսել, մյուս կողմից ստանալ լավ արդյունք։ Հաշվի առնելով, որ սա նորույթ է և մեզ և սպասարկող կազմակերպություններին որոշակի ժամանակ է պետք այս մեթոդին, այս համակարգին հավելվածով աշխատելու համար, առաջարկում ենք սա կիրառել 23 թվականի հունվարի 1-ից, բայց մենք այս տարի սկսենք որոշ կազմակերպությունների հետ սա փորձնական կիրառել, համակարգը, որ սկսի աշխատել 23 թվականի հունվարի 1-ից կկիրառենք։ Առաջի մասով սա է, նախագծի երկրորդ մասով առաջարկում է լրացուցիչ պահանջներ սահմանել սպասարկող կազմակերպությունների մեքենասարքավորումների նկատմամբ, մասնավորապես խոսքը գնում է սարքավորումների քանակի մասին և ընդեղ նախորդ նախագծում օրենքում կա կիլոմետրերի հետ կապված, թե յուրաքանչյուր այսքան կիլոմետրի համար ընկերությունը քանի մեքենա պետք է ունենա, որպես ավելի պարզ ասեմ, եթե 50 կիլոմետրի համար 1 գրեյդեր էր պահանջվում սպասարկող կազմակերպություններից, հիմա այդ թիվը սահմանվում է 40, ինքը յուրաքանչյուր 40 կիլոմետրի համար 1 նման տեխնիկա պետք է ունենա, որպեսզի կարողանա արագ որակով սպասարկել։ Վերջապես ուզում ենք ներողություն այդ բահերով ավաստանելու պրակտիկայից դուրս գալ և ներդնել մեքենաներ, որոնք իրենք մի կողմից մաքրում են, մյուս կողմից հետևից այդ սարքավորման միջոցով աղու ավազը շաղ տալիս։ Մյուս կարևոր պահանջը հետևյալն է, որ ընկերությունը պետք է իր մեքենա պարկի 70%-ը սեփական մեքենաներ ունենա։ Սա կարևոր պահանջ է, այլապես եթե սա չենք դնում, սկսում են իրարից վարձակալել, մեկի տեխնիկան մի տեղ աշխատում է, սպասեն վերջանա նոր գա և այլն։ Մյուս կարևոր պահանջը բոլոր մեքենասարքավորումները ամենաշատը պետք է լինեն 15 տարվա հնության, այսինքն պետք է իրենք հնարավորինս թարմ ավտոմեքենաների պարկ ունենան։ Երորդը, որ նախագծով նախատեսվում է, նորից անվտանգության բարելավման հետ է կապված, հաշվի առնելով, որ մենք ֆինանսական միջոցները ավելացնում ենք, ի սկզբանե պահանջ ենք տնում, որ սպասարկող ընկերության տարածքում, եթե առաջանում է լրացուցիչ կահավորման կարիք, լրացուցիչ աշխատանքների կարիք, գծանշում լինի կամ այլ աշխատանքներ, ապա այլևս մենք լրացուցիչ չենք ֆինանսավորի, այս ֆինանսավորման մեջ հենց կարիք եղավ, պետությունը այսպես ասած կանձնարարի, իրենք իրականացնեն։ Եվ հաշվի առնելով, որ այս ոլորտում գները հաշվարկված է 2010 թվականի գներով և որոշակի փոփոխություններ են տեղ ունեցել, մյուս կողմից մենք պահանջները խստացրել ենք և ցանկանում ենք մեր սպասարկող ընկերությունները բավական լավ, հատկապես մեքենաներ ու սարքավորումներ ունենան,
առաջարկում է 1 կիլոմետրի համար կիրառվող գինը 1.3 գործակից կիրառել, այսինքն նրանց ֆինանսավորումը ավելացնել, որպեսզի կարողանան պահանջներին բավարարել եւ որակյալ սպասարկում իրականացնել։ Եթե կարճ այսքանը ասեմ, մնացածը հարցեր եթե լինի, շնորհակալություն։ Պարոն Սանուսյան, մենք ճիշտ հասկացանք, որ հիմա մենք խոստանում ենք մարդկանց, որ այլևս մայրուղիների վրա բահով թափքից ավազա ինչ-որ խառնուրդ ցանող մարդկանց չենք տեսնի եւ մեքենաների, եւ եթե այո, Երևանից դա տեղի կունենա։ Մենք այս ոլորտում մրցույթները 5 տարին մեկ են եւ այս տարի 5 տարին լրանում են։ Հիմա մենք նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին այս որոշումները ընդունելուց հետո կանցկացնենք մրցույթներ եւ մրցույթների արդյունքներում այս պահանջները դրվում է։ Որոշ դեպքերում միգուցե մենք մի քանի ամիս այսպես ժամկետ ունենանք, որպեսզի իրենք պարկը լրացնեն, բայց մեծ մասում հատկապես հանրապետական միջպետական ճանապարհներին մենք դա չենք տեսնի այլևս։ Բայց հիմա եթե նոյեմբեր-դեկտեմբերի մրցույթները հայտարարում են, հիմա այդ ընթացքում ջուն կարող է տեղալ, այդ ընթացքում առանց սպասարկման ճանապարհներ ունենալու ենք, այսինքն այն հին համակարգը ուժի մեջ կմ նոր համակ, այսինքն բան չենք, վակում չենք ունենա այդ առը։ Եթե թույլ կտաք, վակում չենք ունենա, պայմանագրերը այսպես է կնքվում, նախկինում կնքվել է 5 տարով եւ 2 տարի երկարացման հնարավորությամբ, հիմա այս համակարգը մշակելու ընթացքում 1 տարի երկարացվել է, այսպես ասած 6-րդ տարին է, եթե մենք որևէ տեղ չունենանք ընկերություններ, որոնք այս չափանիշներին պատրաստ են, ապա այդ դեպքում հնարավորություն ունենք գործող սպասարկող ընկերության հետ ևս 1 տարի երկարացնել, որպեսզի տարածք առանց սպասարկելու չմնա, միջև համապատասխան չափանիշներին բավարարող ընկերություն կմասնակցի մրցույթին։ Շատ լավ, իսկ բջջային հավելվածների միջոցով ինչ ենք մենք, այսինքն փորձելու ենք էլեկտրոնային ինչ-որ համակարգ ներդնել, որտեղ երևա, որ ճանապարհների անցանելիությունը եւ վիճակը, դա է իմաստը, թե ուրիշ բան։ Եթե երկու ցուցանիշ ասեմ, սկսած ընկերության ինժիների շարժից, որոշակի ժամեր է սահմանվում, որ տվյալ սպասարկող ընկերության ինժեները ենթադրենք առավոտյան այս ժամին, օրվա ընթացքում այս ժամին իրենց սպասարկող տարածքով ինքը պետք է անցնի։ Իսկ այդ անցնելը նկատվելու է այդ GPS համակարգերի միջոցով, նաև գրեյդերների եւ այլ մեքենաների վրա է տեղադրվելու, եւ մենք տեսնելու ենք այն մեքենաների պարկը, որ ինքը ուներ ու ենթադրյալ պետք է սպասարկեր, այդ մեքենաները այդ տեղաշարժ այդ ճանապարհի վրա իրականացնում են, թե չէ, եւ լրացուցիչ էլեկտրոնային այլ համակարգեր։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք։ Շնորհակալություն, մենակ մեկ առաջարկություն, մենք առաջարկում ենք նաև, որ գնման գործընթացին մասնակցելիս, քանի որ ինքը սարքավորումներ է ներկայացնում, լրացուցիչ նաև պարտավորագիր ներկայացնի, որ այդ սարքավորումները երրորդ անձանց անհատույտ օգտագործմամբ կամ վարձակալությամբ չեն հանձնվելու, քանի որ դա էական պայմանները, որ ինքը պետք է կարողանա աշխատանքները իրականացնել, սա ավելի շատ խմբագրական բնույթի դիտարկում է, սակայն մեզ թվում է, որ նաև կարևոր է լինելու ողնդակային տեսանկյունից որակապահովելու համար։ Ինչ կարծիքներ կան։ Համեն դեպս այդ հարցը աշխատանքային կարգով քննարկեք, որևէ լուծման եկեք, որտեղ պետք է համոզվել, որ տենց շատ կտրուկ պահանջ դնել է, ինչքանով է մեր հարցը լուծում։ Համեցեք, Մանսան։ Եթե թույլ կտաք, կարծում եմ այդ 70% սեփական մեքենաներ ունենալու պահանջը այդ հարցը հիմնականում կլուծի, եւ նաեւ մի կողմից մեր գործընկերները երբեմն դիտարկում են, որ պահանջը խիստ է, մյուս կողմից հաշվի առնելով վերջին տարիներին Հայաստանում եղած ընկերությունները բավական լավ նոր թարմ տեխնիկա են ձեռք բերել, այս պահանջներն էլ բավական ժամանակ իրենք տեղյակ են, գիտեն, որ այսպիսի պահանջներ կա, եւ հույս ունենք իրենք արագ իրենց պարքը, եթե թարմացման կարիքա կթարմացնեն, եւ առիթից օգտվելով մեկ տվյալ եմ ասեմ, այս տարի այդ մրցույթները, որ պետք է հայտարարվի, ծմերային 3338 կիլոմետր ճանապարհի սպասարկման մասին է խոսքը, եւ 2100 նաեւ տեղական, որոնք մարզպետարաններն են հայտարարում, եւ ամառայինը 2250 կիլոմետր եւ 1200 կիլոմետր տեղական նորից մարզպետարանները կհայտարարեն։ Իսկ լոտերը, ինչ լոտերով ենք մենք մրցույթի դնելու, ինչ լոտերը մեծ են, փոքր են, այդտեղ էլ մենք հիշում ենք, խոսում ենք, որ անհրաժեշտ է լոտերը հնարավորինս մեծացնել, որպեսզի ներդրումային
գրավչություն ապահովեն իրենք, որտեղ եթե այդ պահանջները դնում ենք այդ տեխնիկայի եւ այդ տեխնիկայի պոտենցիալին համարժեք լոտեր չդնենք, այդտեղ մարդիկ շահագրգռություն չեն ունենա ներդրում անել։ Այսինքն եթե մենք ասում ենք, այս մակարդակի տեխնիկա պետքա ունենանք, մենք պետքա նաեւ լոտերը սահմանենք այդ տեխնիկայի պոտենցիալին մոտ համարժեք, որպեսզի ներդրում անելը եւ այդ ժամանակակից տեխնիկա ձեռք բերելը արդարացված լինի։ Պարոն վարչապետ, ձեր դիտարկումը տեղին է, մենք նման քննարկում ունեցել ենք նաեւ հարցը նախարարական կոմիտեում քննարկելիս։ Այո, լոտերի մեծացման հարց դրված է նախարարության առաջ, հավելյալ մենք եւս մի խորհրդակցություն կունենանք մինչեւ մրցույթների հայտարարելը, հնարավորինս կմոտեցնենք ձեր առաջադրած պահանջներին։ Շատ լավ, այլ հարցեր դիտարկումներ կան, հստ այդ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, այժմ ես առաջարկում եմ մենք կորոնավիրուսի իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ ստանանք, Տիկին Ավանասյան, ինչ իրավիճակ է կորոնավիրուսի հետ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, երեք արձանագրվել է 2330 նոր դրական դեպք, ընդհանուր առմամբ իրականացվել է 12188 թեստավորում, ցավոք սրտի գրանցվել է 41 մահ։ Իհարկե դպրոցների արձակուրդների երկարացումը եւ բուհերի առցանց անցնելու դասերի որոշակի արդեն դրական միտումներ մեզ ցույց են տալիս, մենք տեսնում ենք, որ հիվանդացության առումով եւ վերարտադրողականության տոկոսի առումով նվազում ունենք, ինչը կարծանագրվի հաջորդ շաբաթվա թվերի առումով։ Մահճակալային ֆոնդը այս պահին էլ մնում է գերլարված իրավիճակում, մենք ունենք մի փոքր նվազում, ուրեմն հոսպիտալացման սպասող քաղաքացիների շրջանում, բայց դեռ մահճակալները այսպես ոչ մի վարկյան ազատ չեն մնում եւ մեկօրյա ռեժիմով փորձում ենք տեղավորել մեր պացիենտներին։ Մահճակալային ֆոնդը արդեն կարող եմ ասել, որ 3100-ից անց է, 3129 մոտ է, եւ մենք հնդացած ըստ ձեր հանձնարարականի նաեւ անում ենք աշխատանքներ լրացուցիչ մահճակալներ ներգրավելու եւ ընթացիկ պլանային որոշակի ուրեմն բուժումներ, յուրահատություններ հետաձգելով այդ մահճակալները տրամադրում ենք COVID պացիենտներին։ Իրականացնում ենք աշխատանքներ թթվասնային ապահովության անխափան մատակարարում ապահովելու համար եւ այս պահին կարծես թե այդ աշխատանքները հստակ կերպով իրականացվում են եւ մեր բոլոր բժշկական հաստատությունները ապահոված են թթվասնով, չնայած որ սպառումը այսպես գեր ռեսուրսներով է իրականացվում։ Պետք է ներկայացնեմ նաև այս օրվադրությամբ մեր պատվաստումների ցուցանիշները, մենք ընդհանուր առմամբ իրականացրել ենք արդեն 852355 պատվաստում, առաջին դեղաչափը ստացել է 588562 քաղաքացի, սա 29.4%-ն է, և երկրորդ դեղաչափը ստացել են 263793 քաղաքացի, սա 13%-ն է բնակչության, մեծահասակ բնակչության։ Պետք է ասեմ, որ մոդեռնա պատվաստանյութի ստանալուց հետո մենք նաև փոփոխություն իրականացրեցինք ուրեմն մեր հրամանի մեջ եւ 12 տարեկանից բարձր երեխաները եւս այս պահին հնարավորություն ունեն ստանալու պատվաստում, իհարկե դա իրականացվում է ծնողների գրավոր համաձայնությամբ եւ կարող եմ ասել կա հետաքրքրություն նաեւ երեխաներին պատվաստելու, մենք 12 տարեկանից բարձր արդեն մոտ 50 երեխա պատվաստ ստելենք։ Պիտի նորից ընդգծեմ, որ մեր հոսպիտալացված քաղաքացիների մեջ պատվաստում ստացած քաղաքացիների թիվը մնում է մնալ շատ փոքրաթիվ, ինչը իհարկե ուրախալի է եւ ցույց է տալիս, որ պատվաստումները արդյունավետ են եւ իրենց գլխավոր դերը կատարում են։ Այս պահին 3000-ից ավել հոսպիտալացված քաղաքացիներից ընդամենը 97-ն են, որ պատվաստված են։ Այսքան, պարոն վարչապետ։
Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա, որ մենք պատվաստված պիտի համարենք այն քաղաքացիներին, ովքեր երկու դեղաչափ ներարկումը ստացել են, եւ հետեւաբար մեր պատվաստված քաղաքացիների թիվը 263,000 է, եւ մենք արդեն որոշումը կայացվել է եւ բոլոր նաեւ բաց տարածքներում դիմակի կրումը պարտադիր է եւ ոստիկանությունը հետեւում է եւ պետք է հետեւի ամենայն խստությամբ, բայց մենք պետք է մեր քաղաքացիներին շարունակ այդ ուղերձը տանք, որ կորոնավիրուսից մահվան հավանականությունը նվազեցնելու տարբերակը պատվաստումն է, ուրիշ տարբերակ ուղղակի չկա, սիրելի հայրենակիցներ։ Տեսեք, այսօր մեր առողջապահական համակարգը գեր ծանրաբեռնված է։ Մենք տեսականորեն արդեն այն իրավիճակում ենք, եթե տանը սպասող մարդ կա, այն նշանակում է, որ մեր հիվանդանոցներում տեղ չկա այլևս։ Եվ հետևաբար մարդիկ մահանում են, ամեն օր ահազանգեր են, ամեն օր հասկանալիորեն շատ ողբերգական արձանագրումների ենք ականատես լինեմ, բայց ի վերջո մենք նոր չենք ասել, մենք շատ վաղուց ենք ասել եւ ասում ենք, որ դրանից խուսափելու միայն մեկ տարբերակ կա՝ պատվաստվել։ Մենք լոկդաունների չենք գնալու։ Ես ուզում եմ սա մենք հստակ արձանագրենք։ Մենք այո, դիմակների պարտադիր կրումը պետք է հետևականորեն պահենք եւ պետքա պատվաստումները անենք մեծ ծավալներով։ Մենք գործնականում այսօր մեր հզորությունները ցույց թույլ են տալիս օրը 20-22, մենք օր ենք ավելի շատ, օր ենք 25,000 պատվաստում իրականացնել, բայց օրեր են լինում, որ մենք դրանից քիչ ենք պատվաստում իրականացնում քաղաքացիների ոչ ակտիվ լինելու պատճառով։ Եվ էլի եւս մեկ անգամ ուզում եմ մեր բոլոր հայրենակիցներին կոչ անել, մեծահասակները, հիմա արդեն երեխաները, մենք ունենք պատվաստանյութերի անհրաժեշտ պաշար, եւ ընտրությունը քաղաքացիներինն է, եւ մենք չենք էլ կարծում, որ այդտեղ նույնիսկ կներեք ընտրություն կա, միակ տարբերակը պատվաստվելն է, եւ կոչ եմ անում նաեւ բոլորիդ առավարության անդամներին, նաեւ հրապարակային ելույթներում անընդհատ շեշտել սա մեր մարզպետներին, մարզերում պետքա այս գիտակցությունը մեծացնել, աշխատել այս ուղղությամբ, պետքա մարդկանց փրկել, եւ սրա մասին է խոսքը, եւ այդ փրկության միջոցը կա, այնպես չի, որ մենք այդ 2020 թվականի գարնանն էր, որ ամբողջ աշխարհը շիվարած կանգնած չգիտեր ինչ անի, այսօր կա շատ հստակ պատկեր, այն երկրներում, որտեղ կա 80-90% պատվաստումներ, այնտեղ արդեն գործնականում հարցը լուծված է, այսինքն մահվան շատ ցածր ցուցանիշներ, մահվան ցուցանիշներն այնպիսին են, ինչպես սովորաբար լինում են գրիպի, սովորական թոքաբորբի եւ այլն, եւ այդ հիվանդությունների պարագայում, բայց այսօր մենք շատ մեծ խնդրի առաջ ենք կանգնած, եւ կառավարությունը բոլոր միջոցները ձեռնարկել է, որպեսզի մենք կարողանանք հաղթահարենք։ Քաղաքացիներին խնդրում ենք, կոչ ենք անում, որ ակտիվորեն պատվաստվել, մեծահասակները, 12 տարեկանից բարձր երեխաները, աշխատողները, չաշխատողները, իհարկե վարչական լծակները նույնպես կարևոր են, եւ դրանք գործի են դնելու, եւ այնտեղ որտեղ կա տրամվանական խստացման տեղ, մենք այդ ճանապարհով էլ պետքա գնանք, բայց ընդհանուր առմամբ մենք մարդկանց խնդրում ենք, որ օգնեն մեզ, որպեսզի մենք կարողանանք օգնել իրենց կորոնավիրուսի մահվան դեպքերը նվազացնելու, սա է մեր խնդիրը։ Համեցեք Տիկին Ավանեսյան։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, առիթից օգտվեմ, այս շաբաթ օրը Վանաձորում ենք մենք իրականացնելու պատվաստումային օր, եւ հրավիրում ենք բոլորին Լոռու մարզում ակտիվ մասնակցելու, գալու, պետք է ասեմ, որ Գյումրիում անցած կիրակի օր իրականացված պատվաստումային օրը բավական, այսպես, լայն արձագանք գտավ, եւ մենք շարունակելու ենք նման միջոցառումներ եւս կազմակերպել, բայց պետք է ասեմ, որ մեր պոլիկլինիկաներում, ամբուլատոր
laboratoriyanerum amen or avelatsvumen hzorutyunner senyakner yev inchpes nshetsik men 25000-its avel arten pastatsi anum enk patvastumner bats mer karogutyunere avelinel thuilen talis usti yev patvastanyutheri pashari apahovatsutyan arumov yev ayl hzorutyunneri arumov men iskapes patrastenk miayn mnume vor mer khagakatsinere or araj or araj patvastven yes naev khoskes uzumem ughel mer tarets khagakatsinerin 65 tarekan elratsats petke nshem vor tarikayin ais khmbum mi pokhr espes hapahum enk nkatum yev khoskes hatuk uzumem sheshtadrel vor meng khajalerenk naev mer tatik papiknerin or araj patvastvelu vorovhetev arachin espes riski tirakhayin khumb nranq en handisanum shat shnorakavtsyun Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, մեր նիստը ավարտված է, շնորհակալություն։